Ինձ թվում է Նիկոլիզմը աղանդա դառը ու այդ քարոզվել անընդհատ։ Նկատել եք, որ Նիկոլ Փաշինյանին սիրողները ատում են Արցախը։ Նկատել եմ, այո, իհարկե նկատել եմ։ Ինչու է այդպես։ Այդ հարցը իրենց տվեք։ Արցախ բարից սարսափում են, ինչպես Սատանան խաչից, նրանք էլ Արցախ բարից են սարսափում։ Այդպես բան չկա։ Ո՞վ ասում է սուտը ասում, ո՞վ ասում է ստի ցարքում են գլխի։ Նիկոլը շատ լավն է ու մեր ամենալավ վարչապետներից մեկն է։ Չէ։ Այո։ Ինչու է այդպես։ Չեմ իմանում։ Չի ասի։ Չեմ կարծում։ Օրինակ մեկը ես մտածում եմ, որ դրանք մեր հայրենակիցներն են, եկել են, ճիշտ է, բայց ես կարծում եմ, որ իրանց, ուրեմն ղեկավարությունը իրանց այդ օրը քցեց։ Արցախը։ Չտես, չեմ նկատել։ Բայց ես ենք կարծենքին, որ Արցախին կարելի է օգնել, բայց չեն օգնել։ Ինչու չեն օգնել։ Դարն է փոխել, ժողովրդն է փոխել, և ղեկավարը կարող էր, ինչ-որ նա տրամարը ղեկավարը, որ կարող էր օգնել։ Ես ինքս Արցախցի եմ և երեք պատերազմում մասնակցել։ Ոչ, չեմ նկատել։ Չէ, դու նա չեմ նկատել։ Նիկոլ Փաշինյանի սիրողները չէ, ես էլ եմ Նիկոլ Փաշինյանին շատ սիրում, գնահատում եմ իր արածը։ Ինչ է արել։ Ամեն ինչ հիմա, որ Արցախի ժողովուրդը դուրս են եկել, օգնում է։ Ինչպես է օգնում։ Դե իր կարգադրությամբ տեղահանված մարդկանց տեղադրում է, սնունդի քարտեր է տալու, քիչ բան չի արել Նիկոլը։ Ես չգիտեմ ինչի են ատում իրան, բայց ինքը տենց մարդ չէ էլի։ Երևի թե տենց է։ Ես չգիտեմ, ոչ բանի Փաշինյանի կողմն եմ, ոչ էլ, բայց Արցախի վիճակով շատ անհանգստացած եմ, հուզվում եմ ամեն օր, որ նայում եմ, շատ եմ լացնում հուզում, որ այդքան մարդ կոտորվում է ամեղ տեղը, որ դա Հայաստանին է եղել ու պետք է լինի անպայման։ Իր այն խոսքերը առաջվա, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, աստորեն դարավ, որ ինքը իրոք չի սիրում Արցախը։ Ես չեմ նկատել եւ ընդհանրապես ես չեմ ուզում Նիկոլ Փաշինյանի մասին խոսալ, որտեղ այս ենցա։ Հա։ Ինչու այդպես։ Ինձ թվում է Նիկոլիզմը աղանդա դառը ու այդ քարոզվել անընդհատ։ Հետո Արցախը տանք, Հայաստանը փրկենք, այնպես թեզեր ա ֆռում, ըստ երևույթի հետ ա խնդիրը։ Երբեք չեն ատի ու չեն ատելու, այդպես բան չկա, մենակ ընդդիմադիրներն են ատում, որոնք դաշնակներ են և ուզում են հայրենիքը միշտ ծախել են Հայաստանը, հիմա էլ ուզում են ծախել նորից։ Իսկ Արցախի հարցը ինչու Նիկոլ Փաշինյանը չկարողացավ լուծել։ Շատ լավ լուծեց, ինչ ա եղել։ Նիկոլ Փաշինյանի նման մենք թագավոր չենք ունեցել։ Հա, խելքի եկեք, երեխեք ջան, մեղք եք, դուք ջահել եք հիմա… Նիկոլ Փաշինյանին թագավոր եք համարում։ Այո, թագավորա ու շատ լավ էլ ղեկավարում է, ինչ ա եղել։ Վայ։